Հարգելի ներկաներ, հարգարժան նախագահություն, երբեմն խոսում ենք հայ եւ ռուս բարեկամության մասին, իմ մտապատկերում ուժվագծվում է 1980 թվականից մինչեւ մեր օրերը երկու ժողովուրդների բարեկամությունը կիսել են եւ դանդաղ տարապանք եղել նաեւ հաղթական բարիկներն են նաև միասին կեղծել, եւ այսօր այդ բարեկամությունը ոչ Պուտինն է ստեղծել, ոչ էլ Հայաստանի ղեկավարությունը, դա դարեր գալիս է եւ չունի որևէ տեղ կանգնելու կամ ընդհատվելու սահման։ Նախ այդ մասին ես ուզում եմ ձեզ ներկայացնել, նաեւ հարգելի ընկերներ, որ թե ինչպիսին այդ մեր արևմուտքը, ինչ է մեր պատմական դարերի ընթացքում ինչ արել արևմուտքը մեզ համար։ Սկսենք 1915 թվական, 13 թվականին Վուդրո Վիլսոնը ընտրվեց Ամերիկայի պրեզիդենտ, Մոնգենթաուն, որ ամերիկյան դեսպանն էր Թուրքիայում, բարբերաբար զեկուցում է, թե պարոն նախագահ, ստեղ թուրքերը ինչ որ բան են պատրաստում, ոչ մի ուշադրություն, տեղի ունեցավ եղերմը եւ վերջ, մոռացանք դա, անցանք 19 թվականին անգլիացիների դուրս գալուց հետո, երբ մեր պետությունը կար, ամերիկացիները մտան Հայաստան, ամերիկյան միսիան Հայաստանում այդ խորագրի տակ սկսվեց գործունեությունը, ինչ էր, գեներալ Հարբուրդին նշանակեցին որպես անտանտի ներկայացուցիչ Հայաստանում, հասկերել, որ պարտորդիկ էր, հասկերը ուրեմ միասին էին ամերիկյան գործակալներ եւ զինվորականներ էին երկուսն էլ, եւ ինչ արեցին, ուրեմ հրավիրեցին ինժանը Թիվլիսում, նստում էին Թիվլիսում, Երևան տեղ չէին բարայաճում, Երևանում նստել, Թիվլիսում էին նստում, եւ հրավիրեց հասկերը Ադրբեջանի վարչապետին եւ Հայաստանի վարչապետին, եւ ասաց, կարգադրեց, գնացեք, պայմանավորվեք Ղարաբաղը ժամանակավոր թողնել Ադրբեջանի կազմում, եւ այդ հարցը լուծվեց ամերիկյան գեներալի եւ գլխավորության հետ, կարելի է բանալիք հեսա կարող անջատ են անցան տարիներ, սկսվեց հայնական մեծ պատերազմը, հայնական մեծ պատերազմն ավարտվեց հետո, երբ Պոտսդամի պայմանագրի քննարկման ժամանակ, Պոտսդամի կոնֆերանսի ժամանակ Ստալինը հարց բարձրացրեց, որ հայկական հողերի հարցը չի լուծված, Չերչիլը պատասխանեց, մի այդպես մի վախեցրեք թուրքերին, Անգլիայի նախագահ Չերչիլը, իսկ Հարի Տրումենն ասեց, Թուրքիայի սահմանը անցնում ամերիկյան սահմանով, ահա ես ամեր Ամերիկան։ Անցան տարիներ, եկավ փրկվեց սովետական միությունը, մեզ հաճույքով Ժիրայր Լիբարիտյան, Լիբարիտ Լիբարիտյան, Սեբու Թարչյան, Վարդան Ոսկանյան, Ռավե Հովանսյան, մեզ թափով եկան օգնության, եկան քանդեցին, ավարտեցին, գնացին, որտեղ նրանք բոլորը ամերիկյան Ֆրեդ Չերի դիվանագիտական դպրոցը ավարտած մարդիկ էին։